Ողջույն սիրելի հայրենակիցներ, եթերում Նոյանտապանն է։ Եվ այժմ մենք զրուցելու ենք Գերագույն խորհրդի պատգամավոր պարոն Ազատ Արշակյանի հետ։ Ողջույն պարոն Արշակյան։ Բարև ձեզ։ Ես շնորհակալ եմ, որ եկել եք Նոյանտապան եւ փորձելու եք այսօրվա ամեն րոպե թարմացվող, անհանգստացնող լուրերի մեջ մեզ կարողանալու եք կողմնորոշել։ Եվ այսպես, առաջին թեման, որը այս պահին անհանգստացնում է հասարակությանը եւ հարցեր է առաջացրել հասարակության շրջանակներում, այն է, որ Մոսկվան հայտնել է, որ արդեն ՀԱՊԿ երկրների, ես կարդամ, զորամասերի, ՀԱՊԿ անդամ երկրների զորամասերի մասնակցությամբ Կարմիր հրապարակում անցկացվում են զորահանդեսի փորձերը, մայիսի մասին է խոսքը։ Մեկ օր առաջ հայտնի դարձավ, որ ոչ ՀԱՊԿ երկիր Ադրբեջանը եւս այդ Կարմիր հրապարակով իր զորքերով անցնելու է, զինյալներով, զինվորականներով անցնելու է, ընդ որում նշված է, որ այդ բոլոր զինծառայողները, որոնք անցնելու են, երկրորդ Ղարաբաղյան պատերազմի մասնակիցներ են, ովքեր բարձր շքանշանների, պարգևների են արժանացել, եւ այդտեղ է գտնվելու այդ օրը Նիկոլ Փաշինյանը, ընդ որում ՀԱՊԿ երկրներ, անդամ երկրների թվում Հայաստանը չկա, ով մասնակցելու է այդ շքերթին, եւ այսպես ՀԱՊԿ երկրներ Հայաստանը չկա, որպես ուրեմն Կարմիր հրապարակով անցնող Ադրբեջանը կա, ընդ որում Ղարաբաղյան պատերազմի իրեն Ալիևի կողմից ուրեմն շքանշաններ ստացածներով եւ Փաշինյանն է։ Հարցը հետեւյալն է. հասարակությունը փորձում է հասկանալ, թե լավ, որն է մեր կարգավիճակը։ Իդեպ այստեղ էլ ներող եղեք մի քիչ էլ ավելացնեմ։ Մեկ օր առաջ նաև հայտնի դարձավ, որ Ռուսաստանը, Կրեմլը անձ է նշանակել, հատուկ անձ Հայաստանի գործերով զբաղվող, Հայաստանի հարցերով զբաղվող, դա նախագահի վարչակազմում այդպիսի պաշտոն է, մինչ այժմ եւս եղել են այդ ուղղությամբ զբաղվողներ, բայց այստեղ ընդգծվում է, որ դա լինելու է համակարգող կուրատոր, ինչ է դա նշանակում, դա էլ մենք կփորձենք հասկանալ, եւ այս ամբողջը միասին հանրության մոտ հարց է առաջանում, որն է Հայաստանի կարգավիճակը, մեր կարգավիճակը որն է, մենք ինչպես ենք գնահատում այդ կարգավիճակը եւ համակերպվում ենք, ընդունում ենք այդ կարգավիճակը, թե ոչ, եթե այո, ինչու ենք ընդունում, եթե ոչ, չընդունելու դեպքում ինչպես ենք վարվում, կամ չենք վարվում որևիցե կերպ։ Կներեք այս երկար ուրեմն նախաբանի համար, այժմ խոսքը ձեզ։ Երևի պետք է սկսենք նրանից, որ գնահատենք այդ օրը 1945 թվականի մայիսի 8-ին պատերազմը ավարտվեց Եվրոպայում։ Դա պետք է մենք նշենք։ Եվրոպայում պատերազմը ավարտվեց, բայց Երկրորդ համաշխարհային պատերազմը դեռ չէր ավարտվել։ Երկրորդ համաշխարհային պատերազմը ավարտվել է 1945 թվականի օգոստոսին, Ճապոնիայի պարտությունից հետո։ Դրա համար մեր մոտ մի քիչ պարզեցված եւ ասենք Ժդանովյան տարբերակն է։ Ամսի 8-ը թե ամսի 9 հայրենական թե համաշխարհային եւ այլն։ Հիմա ես ուզում եմ ասել, որ այսօր այդպես է։ Եվրոպայում ավարտվեց երկրորդ համաշխարհային պատերազմը։ Օրինակ Ամերիկայի Միացյալ Նահանգները մինչ այսօր այդ օրը նշում են, որ պատերազմը Եվրոպայում ավարտվեց։ Ուրեմն պատերազմը ավարտվեց, հաղթողները երկրորդ համաշխարհային պատերազմում Եվրոպայում հաղթողները այդ օրը նշում են, որպես իրենց հաղթանակի օր։ Հիմա մենք հաղթողների մեջ ենք եղել որպես հայություն։ Մենք պետություն չենք ունեցել։ Սովետական միությունը նույնիսկ իդեպ այն ժամանակ, օրինակ գերմանական կողմից ՍՍՍР չի գրանցվել, գրանցվել է Ռուսաստան։ Ընդհանրապես համարվել է Ռուսաստան, այսինքն օգտագործվել է երկրի իսկական անունը, ոչ թե մականունը։ ՍՍՍＲ-ը դա մականուն էր։ Իրենք այդպես էին համարում։ Ինքնանվան տեսակներից մեկն էր, ուրեմն հաղթողները Եվրոպայում երկրորդ համաշխարհային պատերազմի հաղթողները որևէ ձևով նշում են այդ օրը իրենց երկրներում։ Ռուսաստանում էլ է դա նշվում հաղթանակի օր։
Հայաստանը արդեն սովետական Հայաստանի Հանրապետությունը որպես իրավահաջորդ հայության կամ սովետական Հայաստանի պատերազմում հակահիտլերյան կոալիցիայի դեմ կռվող Ֆրանսիայում, Գերմանիայում, Հոլանդիայում, Հունաստանում, Նոր Զելանդիայից հայկական համայնքը մասնակցել է այդ պատերազմին, ճիշտ այնպես ինչպես Ռուսաստանից, Սովետական միությունից հայկական համայնքը մասնակցել է պատերազմին եւ հաղթել է։ Հիմա դա մեկ, երկրորդը, որը ինտրիգը, ինչու՞մն է կայանում, դա հաղթողների տոնահանդես է ու հաղթող երկրորդ Ղարաբաղյան պատերազմում հաղթողները նույնպես դա նշում են։ Դրա մեջ խորհուրդ կա, որտեղ առաջի Ղարաբաղյան պատերազմը մենք էինք հաղթել, մենք էինք այդ տոնը նշում։ Մեզ համար եռատոն էր եւ երկրորդ համաշխարհային պատերազմում, հայրենական պատերազմում, Շուշի ազատագրում, Արցախյան պատերազմում հաղթանակ, Արցախը Հայաստան է, միացում, մենք մայիսին դա նշում էինք որպես հաղթող։ Այս անգամ մենք հաղթողների հետ չենք այդ պատերազմի առումով։ Այսինքն մենք այնտեղ որպես ինչ ենք հրավիրված հաղթողները, Ղարաբաղյան երկրորդ պատերազմում հաղթողները նույնպես շքերթ են անցկացնելու եւ հետաքրքիր այդ ձեր կարճեմ ձեր հայտարարությունից արտահայտությունից կարգավիճակը Նիկոլ Փաշինյանը շղթայակապ ցնցոտիներով զինվորական պատրաստված շորերով պետք է գնա այդ շքերթի առաջից կամ հետևից կարգի հետևից մայիսյան երկրորդ Ղարաբաղյան պատերազմի հաղթողների կարգի հետևից է գնալու թե առաջից կարգավիճակ ունի թե չէ, որտեղ եւ Ռուսաստանը մեղմ ասենք Շոյգոյի հայտարարությունով եւ Ղազախստանը ընդհանրապես Միջին Ասիայի հանրապետությունները եւ Բելոռուսը եւ երկրորդ Ղարաբաղյան պատերազմում եղել են Ադրբեջանի դաշնակիցը, աջակիցը եւ հաղթողը։ Հիմա Նիկոլ Փաշինյանը ինչ է անելու այնտեղ բալանսավորում է, ուրեմն 1945 թվականի մայիսի 8-9-ի Բերլին մտած հայկական դիվիզիայի կողմից որպես հաղթող, իսկ 2020 թվականի պատերազմում որպես պարտվող, բալանս է էլի, անես չլինի որ մեծամ, ես կարծում եմ, որ դրա մեջ կա եւ աբսուրդ եւ զավեշտ պայման դրել է, թե չէ, եթե ես գալիս եմ հայկական դրոշով, Թամանյան դիվիզիայի դրոշով, մի վաշտ այսօրվա հայկական բանակի անցնելու է Թամանյան դիվիզիայի դրոշով, պայման դրել է, թե չէ, ես օրինակ կարծում եմ, որ որպես զոհվածի իմ հարազատներից շատերը զոհվել են, մեր տղաները բոլորը զինապարտ են եղել, բանակից չեն խուսափել, պապս զոհվել է, հայրս վիրավորվել է 4 անգամ, ասենք ես հարց եմ տալ, բա մերոնք կռվել են, մեր տան հավաքվում էին այդ Ադնապալչյանի, հայկական դիվիզիայի վետերանները հավաքվում էին մինչև վերջերս, ու անեկդոտներ էին պատմում Բրանդենբուրգի բանի մասին։ Հիմա ինձ հետաքրքիր է, Նիկոլ Փաշինյանը ասել է, որ ես բերելու եմ Թամանյան դիվիզիայի դրոշով, որպես հաղթող անցնելու եմ այդ տեղով, ես էլ առաջից եմ գնալու, ես կուզենայի այդպես, ես այդպես եմ ընկալում։ Ոչ ուղղակի տեղեկություններ ունեմ, որ ոչ այսպես ուղղակի նորից եմ ասում, որ Հայաստանին եւս որպես հապկ երկիր առաջարկվել է, որ Հայաստանը եւս անցնի այդ հրապարակով, Հայաստանը երկար տանել բերելուց հետո հրաժարվել է, երևի դուք այդ մասին եք խոսում, որ Ճիշտ հակառակը, ավելի եկեք ճշտենք, ինչ եք դուք ասում։ Ճիշտ հակառակը, հապկը եղել է Ադրբեջանի դաշնակիցը։ Դաշնակիցը ոչ միայն աջակցությամբ,
այլ նաև դասալքությամբ մեր կողմից։ Մենք հույս ենք ունեցել։ Մենք մեր թիկունքն ենք վստահել հապկին։ 2020 թվականին մենք մեր թիկունքը վստահել ենք հապկին։ Ու մեզ թիկունքից խփել են, այսինքն դասալիք է։ Մենք չենք կարող որպես դասալքված, նորից եմ ասում, կարգի հետևից շղթայակապ քարշ եկող, դա է ինձ հետաքրքրում։ Այո, խճճված է հապկ երկիր որպես թե համաշխարհային պատերազմի մասնակից երկիր, հաղթող։ Հասկանում եք այդ խճճվածության մեջ բալանսիրովկա է, կրկնակի նվաստացման, որ նախ կանչեիք Բերլին։ Ես օրինակ կուզենամ Բերլինում նշել դա։ Մեր հաղթանակը Շուշիում էինք մենք նշում, Ստեփանակերտում։ Մերոնք Բերլինում նշել են իրենց հաղթանակը եւ 80 տարի առաջ նշել են Դհոլ Զուրնով։ Գրեթխենը հացադրել իրենց առաջ։ Ֆրաու Գրեթխենը հացեր դնում, մերոնք այդպես էին ասում։ Ֆրաու Գրեթխենը մեր հաց տվեց։ Հիմա Մոսկվայում կարգավիճակը նորից հաճոյանալ ենք ուզեցել, ինչ ենք, յառլիկա պետք եղել մեզ, խանի յառլիկը վերցնենք, իշխանությունը շարունակվելու է, այսինքն քաղաքացիական պայմանագիրը գնացել է հնազանդության յառլիկ ստանա, այսինքն կարգավիճակը, այ կարգավիճակը որն է, ինչ որպես հաղթող գնայիք, ձեր թուրը հանեիք, ցույց տայիք դրոշը Թամանյան դիվիզիայի թանգարանից վերցնեիք, իսկ հակառակ դեպքում եւ նվաստացուցիչ է, որ կանչում են, դու Երևանում արա, մենք ունենք տեղ, մերոնք հայկական դիվիզիայի 5 դիվիզիա է, դիվիզիաներից մեկը 9000 հոգի, մինչև վերջի մարդը զոհվել է Ղրիմում, ինտերնացիոնալ դիվիզիա, լենականի դիվիզիա էր կոչվում, բա այդ հիշատակը չհարգենք, 9000 հոգի անհետ կորել է, չկա ոչ մի բան Ղրիմում 42 թվականին, բա հարգեիք ստեղ, բա մեր բաժինը, բա շարասյունը, բա Ամերիկա հայերի աջակցությունը, մասնակցությունը ոնց ենք հարգելու մենք, Ֆրանսիա հայերի մասնակցությունը, Հունաստանի հայերի, Լիբանանի հայերի, Լիբանանը ֆրանսիական էր, ուզում ասել, որ մենք մեծ ռազմաճակատ ֆրոնտ ա եղել հայկական պատերազմի մասնակիցների, մենք կարող ենք հպարտությամբ ասել, որ մենք հաղթեցինք նացիզմին, հաղթողների հետ էինք, կարևոր է, ես դրա մեջ կարևորություն տեսնում եմ, որ մենք միայնակ չենք եղել, այդ միայնակության, դժբախտ միայնակությունը, գենոցիդ, ջարդեր, կոտորածներ, խլումներ, կորուստներ, բան, բայց սա մի պայծառ բան է, ջարդեցինք 11 միլիոն գերմանացի զինվորական է զոհվել, 5 են ասում, 4 են ասում, իրականում իրենց անուն գերմանացիները պունկտուալ կարգապահ են, անուն ազգանունով 11 միլիոն գերմանացի զինվորական է զոհվել, նաև Էլզաս Լոթարինգիայից, նաև Ավստրիայից, Շվեյցարիայից, ուզում ասել, որ Բայց մեծ միջոցառմանը մենք փառավոր մասնակցություն ենք ունեցել, մենք միայնակ չենք, մենք հաղթողների, մենք չարագործության դեմ հաղթողների հետ ենք, Երևանում նշեինք, ասենք մենք հաղթել գիտենք, մենք դաշնակիցներ ունենք, հակահիտլերյան կոալիցիայի պետությունները, մեր դաշնակիցներն են եղել 1915 թվականի Եղեռնի հեղինակներից մեկին ջարդեցինք, պատժեցինք, ես կուզենում այդպես, իսկ մնացածը, ես համարում եմ նվաստացում, խեղճացում, կոլխոզերի կշռավարին ման գրանցել կանել ենք ընդեղ, համել կարող ուրիշ բան կա, մենք դա դեռ չգիտենք, հին հոգեհարազատ մարդիկ հավաքվում են, յուրայիններով հավաքվել են, դա էլ կարող է կա, յուրայիններով, ես օրինակ Գյումրիի ընտրությունները, այս թաղապետարանի ծեծ կրտուքը, դա մեր ատեստատն է, չէ, 7 տարի, ոնց էր կոչվում, ոչ բռնի
Թավշյա մի խոսքով լավ էլի դες մեր սպիտակ ձեռնոցներով փափլիկ հեղափոխությունից հետո մենք Հայաստանը հանձնեցինք Գյումրին հանձնեցինք Երևանը հանձնված է արդեն քանի երրորդ անգամ փոխ նրանք գալիս են փափախավոր եւ ոնց ասեմ որպեսզի ձեր եթերը Հակոբյան Տիգրանը մեզ չանշի Հանիբալն ու Հաստրուբալը Այրովորտի փափախավոր օպելներով տարբեր գրավել են հիմա նորքի ցանկվածը հանձնեցինք մասիվ էլ ասում են բարակ մասիվ участок չէ участка Գյուսովետ կոլխոզնիկ ուզում ասել որ այդ դա էլ է բան գրանցել ասում է տեսեք ինչ եմ անում Ռոբերտ Քոչարյանի վերջի ելույթները բանտից չի ունեզրկված չի դեռևս մենք ենք ունեզրկ ինքը ասում է տեսեք Նոյան Տապանը փակված է եթերից այն դատավճիռը Ռոբերտ Քոչարյանի դեռ գործում է իմ դատավճիռը Ռոբերտ Քոչարյանի դեռ գործում է Նիկոլ Փաշյանը տարել ասում է տեսեք տղերք ոնց է սխոտկայա իմ մոտ Ստալինը դեռևս հերոս է Ստալինգրադը ասում են ուզում են վերականգնել Վոլգոգրադի անունը ուզում են փոխել Վոլգոգրադցիները դեմ են Վոլգոգրադի այրոպորտը արդեն անվանակոչեցին Ստալինի անունով փոխում են ասում են ես արդեն սկսել եմ կարող է գնացել հաշվետվություն է տալիս նրանց Այ հաշվետվություն բառը պետք է օգտագործենք գնացել է հաշվետվության եւ յառլիկ ստանալու թե գնացել է ինչի Այդ կոնտեքստում հիշեցնեմ, որ Վարդան Ղուկասյանն իրեն խնդրել է դիմել ոչ թե պարոն Ղուկասյան, այլ ընկեր Ղուկասյան Գյումրիի։ Դե այդ դա արդեն բան է իր հետ փաթեթով, գեղեցիկ փաթեթով բանտիկ են կապել, չէ, երկնագույնը ստերոիդին, կտնի սեղանին կասի տեսեք, ես ինչեր եմ անում։ Ես ոչ միայն Ալիևի կառքի հետևից եմ վազելու։ Վասկով էլի թեթև վասկով, ստրուսցոյ որ ասում են ռուսները։ Այլ նաև եսեք տես ինչ փաթեթ եմ բերել 7 տարի Հայաստանում բարեփոխումներ կատարելուց հետո վերադարձանք Ստալինին տերտերը ստալինիզմ է քարոզում ոչ թե գուլագից պահեստ դարձած կուլտուրայի տուն գոմ դարձած եկեղեցուց Ստալինը դա էր անում այնտեղից գողում են ասեմ բան ունի հետը տանելու Նորից հետ գանք կարգավիճակի եւ այսպես հարցերի շարքը սենց էր մեր կարգավիճակը որն է դրա գնահատականը եւ հաշտվում ենք արդյոք հաշտենք մենք ընդունում ենք այդ կարգավիճակը նեղվում ենք սրտնեղում ենք իրար հետ զրույցների մեջ ասում ենք որ այդպես չի կարելի բայց ընդունում եւ հանդուրժում ենք հակառակը ինչ կարող է անել հասարակությունը ասում է մեր ձեռքին չի իշխանությունը չնայած Նիկոլ Փաշինյան այս վերջի ելույթում էլ ասեց որ իշխանությունը ժողովրդինն է գուցե ժողովրդինն է մենք տեղյակ չենք ես անձամբ գուցե սխալվում եմ մենք ունենք հարցում ժողովուրդը այնպես չգիտեք որ մենք այ հիմա կարծիք ունենք այդ կարծիքը մենք իհարկե գախնի չենք պահում, բայց կա 60,000 ստորագրություն 60,000 ստորագրություն ժողովրդի կարծիք է ունենք 2.5 միլիոն ստորագրություն հանրաքվեին մասնակցած սովետական Հայաստանի քաղաքացիները 91 թվականն է այո, սեպտեմբերին երկու անգամ են հարցրել մեր ժողովրդին կարծիք դուք ուզում եք լինել հապկի անդամ ուզում եք վազել կառքի հետևից պարտվածի կամ հաղթածի մեր ժողովուրդն ասեց չենք ուզում մենք ուզում ենք Հայաստանի Հանրապետությունը պահել պահպանել ուզում ենք Հայաստանի քաղաքացի լինել ուզում ենք մեր երկրի տերը լինել, մեր կյանքի տերը լինել, մեր ունեցվածքի, մեր արժանապատվության տերը լինել։
1991 թվականի սեպտեմբերի 21-ին սխալմամբ թույլ տվեցին, որ մեր ժողովուրդը իր կարծիքը հայտնի, նրանք չէին սպասում։ Ես այն ժամանակ իշխանությունում էի, անակնկալ էր։ Նրանք հույս ունեին, որ չի լինելու, մի ավտոբուս է գալու ասի, որ մենք ուզում ենք ազատություն, մենք հավասարություն ենք ուզում, մենք արժանապատվություն, ասում մենք չկա, հայ ժողովուրդը արժանապատվություն չունի, չի գա, չի քվեարկի, քվեարկեց 99% ասեց, 10,000 հոգի ասեցին, չէ, մենք արժանապատվություն չունենք, հաջորդ անգամ բոլորովին վերջերս, աշնանը, անցյալ տարվա, մեր ժողովրդին էլի սխալմամբ, օրինակ Նիկոլ Փաշինյանը բան արեց, հետ քաշվեց, ասեց ես չկամ, ես չեմ կարող դրան մասնակցել, խայտարակ կլինենք, չի գա հայ ժողովուրդը, 50,000 էր պետք 60,000 հոգի եկան ասեցին, որ մենք չենք ուզում ստրուկ լինել, մենք ուզում ենք լավ ապրել, մերոնց հետ ապրել, այդ եվրաքվերի մասին է խոսքս, դա հասարակական կարծիք ասեմ, կարծիք, թվերը բերեմ, ցույց տամ, 60,000 ստորագրություն, 6 ամիսը դեռ չի անցել, մենք ինչպես ենք մեզ գնահատում, ում հետ ենք մենք մեզ տեսնում, հասարակությունը ինքներեն տեսնում է Եվրոպայում, Բեռլինում հաղթական շքերթ, Բեռլինում շքերթ, Երևանում շքերթ, Երևանում հանդիսություններ, հիշատակը հարգենք և 80-ամյա և այս 44-ամյա պատերազմի հիշատակը հարգենք, մենք չենք հաշտվում մեր պարտության հետ, այ դա էր կարևորը, որ չվազի Ալիևի կառքի հետևից, մենք պետք է այստեղ նշենք, որովհետև իրոք հաղթանակ է եղել, մայիսին մենք հաղթել ենք և նացիզմին, և մեր Ինչն է հարևան անհանգստացրել Ռուսաստանին, որ նա որոշել է այդպես ավելի ձգել կարգավորումը, այսպես ասենք, Հայաստանի հետ աշխատանքի, նրանք այսպես են ձևակերպում, ասում է, նոր խնդիրներ, Կրեմլի ներքին քաղաքականության բլոկը նոր խնդիրներ ունի, խոսքը գնում էր այս ուղղության մասին, հայկական, անգամ չեն ասում Հայաստան որպես պետության, հայկական թեմայի ուղղությամբ, ինչն է անհանգստացրել, ինչու են որոշել բարձրաձայն, այն, որ իրենք ուզում էին դա անեին, արդեն վաղուց Հայաստանում խոսվում է այդ մասին, բայց այժմ նրանք բարձրաձայն են ասում, որ նրանք այդ մտադրությունն ունեն, այդ կուրատորի և ասում են ինֆորմացիոն դաշտում, նրանք մեծ աշխատանք են պատրաստվում ծավալել Հայաստանում։ Ես մենք հիմա պետք է համեմատություն իմանայինք նախորդը ով է եղել եւ ինչ կարգավիճակ է ունեցել կուրատորը։ Միշտ Էլինկա Ջեսից այդ գումի հետևը մի մեծ շենք կա։ Ես այնտեղ եղել եմ։ Եվ մի վարչություն կա, որը հայկական հարցերով է զբաղվում։ Հայկական հարց, հայկական գործերով։ Հայերով։ Թեմա են ասում հիմա։ Թեմա։ Հեշտ տարբեր բաներ են ասում։ Միշտ եղել է թեմաներով։ Այո, հայկական թեմաներով։ Հիմա քանի որ մոդը բառնել է մոդա, հիմա չէ, նորաձև տերմիներ օգտագործենք ուրեմն։ Միշտ էլ եղել են մարդիկ, բայց նրանց կարգավիճակը ինչ է եղել։ Օրինակ, եղել է, ես գիտեմ, KGB-ի կամ FSB-ի հետագայում։ Այսինքն մի մայոր զբաղվել է, որովհետև իրենց ագենտներ այստեղ շահերի ու եղել են այստեղ իշխանությունում ագենտ եղել է նախագահ այսինքն պետք չէր այնտեղ հատուկ մարդ այստեղ Երևանում Բաղրամյան 26-ում մարդը նստած Ռուսաստանի շահերը պաշտպանում էր մեզանից հայությունից պաշտպանված էր Ռուսաստանի շահը որտեղ Բաղրամյան 26-ում նստած էր մարդը մարդիկ ոչ միայն Էլինկա Ջեսից, այլև Բագրամյան 26, դրանք համագործակցում էին, իմանանք ով էր, ուրեմն այստեղ կարգավիճակ Վահագն Խաչատուրյանը փաստորեն հարմար գործընկեր չի, ուրեմն կենտրոնը տեղափոխում են Մոսկվա, ես մտածում եմ, որ որոշ առումով դա բարձրացում է, կարևորացում է, ու դա միայն, որ դա մեզանից կախված չի,
մեր այս հաղորդումը ազդում է։ Կարևորացում է ինտենսիվացում է երևի ավելի շատ աշխատանքի։ Դուք հորետես եք, այդպեսի ինձ թվում է, մի տեսակ հա, ես ասում եմ Ռուսաստանը ինքը ծայրագավառն է արևմուտքի այս բանակցությունները Ուկրաինայի շուրջը, ուկրաինական պատերազմի, ագրեսիվ պատերազմի հետևանքները լինելու են աղետալի։ Ռուսաստանը դաշնակիցներ է փնտրում։ Ես ասեմ, որ մի ռուս հայտնի գործարար եւ պետական գործիչ կա Չուբայս Անատոլի։ Նա արդեն Ռուսաստանը կազմաքանդելու ծրագիր է մշակում։ Դրա համար մի քանի օր առաջ ունեցվածքը կալանքի վերցրեցին, սկսեցին, արդեն պատժում են, որովհետեւ դա լուրջ է։ Երբ որ Չուբայսը 1994 թվականին Պետերբուրգում, նրանք բոլորը այդ Պետերբուրգից են, հայտարարեց, որ Ռուսաստանը կարող է լինել էներգետիկ իմպերիա։ Այդ ծրագիրը Գազպրոմ, ընդհանրապես պուտինիզմի իմպերիական ծրագիրը դա Չուբայսն է նկարել։ Չուբայսի ծրագիրն էր եւ ինքը ազդեցիկ էր։ Այդ աչ կողքում միշտ կանգնած էր Չուբայսը։ Հիմա եթե Չուբայսը որոշել է, որ Ռուսաստանը պետք է դառնա համադաշնություն, կոնֆեդերացիա, ուրեմն Ռուսաստանի Կիրիենկոյի հոգսը Հայաստանի սիրաշահելն է, ես այդպես եմ կարծում, որովհետև եթե որոշվել է, եթե Ռեյգանի եւ Վուդրո Վիլսոնի իրավահաջորդը Տրամպը մի քանի օր սանկցիաներ կիրառեցին նորից, մի կողմից դա բիզնեսի ծրագիրն ասում է, ես հավանում եմ Պուտինին, փափուկ բարձրացնում Պուտինի գլխի տակ, ասում է լավն է, դրա հետ հարկավոր է բանակցել, միներալները կտանենք, այս կտանենք, այն կտանենք, խոսենք պատերազմը դադարեցնենք, ոնց դադարեցնենք պատերազմը, բա պատերազմի նպատակը որն էր, ավերել ռուսախոս Ուկրաինան ավերելը, տնավեր դարձնելը, գաղթական դարձնելը, ռուսախոս Ուկրաինայի, Դոնեցկի, Դոնբասի ուկրաինացիներին ռուսախոս, ռուսասեր, դա էր նպատակը պատերազմի նպատակը դենացիֆիկացիան է, ապազգայնացումն է Ուկրաինայի, ՆԱՏՕ-ին վռնդելն է այդ տարածքից, սահմանները անվտանգության գոտին մեծացնելն էր պատերազմի, հիմա զուգահեռն եմ տանում, հիմա անվտանգության գոտին Ռուսաստանի, իդեմս ադրբեջանական բանակի, որ շքերթ է անում Մոսկվայում, Ռուսաստանի դարավոր դաշնակցին, եղբայրին, օրհնված Սահաթին հաղթող բանակը Մոսկվայում շքերթի է ռազմական մասնակցում, դուք պատկերացնում եք ինչ է, շուռ տանք, Ռուսաստանի դարավոր, որ երդվում են իրար անունով, Մարգարիտա Սիմոնյանին, Անդրանիկ Միհրանյանին, Միկոյանին, Միասնիկյանին, դրանք արդեն շուռ-մուռ են գալի իրանց գյոռում, դրանք ինչ վիճակում են հիմա, Հայաստանին հաղթող բանակը Կրեմլի պատերի տակ շքերթ է անում եւ Նիկոլ Փաշինյանը վազելու է կարգի հետևից։ Ինչով են գնալու, ոտքով են գնալու, ուրեմն ոտքով։ Դա Կիրիենկոն ոնց է մեզ բացատրելու դա։ Ես կարծում եմ, որ մեր կարգավիճակը բարդացել եւ բարձրացել է։ Դրանից առաջ շատ Վայնոն է, այդ բանի ղեկավարը, աշխատակազմի ղեկավարը, այսինքն նախագահական կառավար, երեք դե զուգահեռ կառավարություններ կան։ Որովհետեւ կառավարությունը եւ աշխատակազմը նախագահի նույն գործն են անում։ Վայնոն հիմա էլ Կիրիենկոնը նրա տեղականն է։ Ես կարծում եմ բարդացել եւ դրա համար են տեղափոխել Կիրիենկոյը, որովհետեւ նա կոմբինատոր է, վարչապետն է եղել Ռուսաստանի։ Մեր համար միջնորդ կա, մենք լքված չենք, այսօրվա տոնի կապակցությամբ, 80-ամյակի կապակցությամբ աշխարհը գիտի, որ հայերը կռվել գիտեն, դա հենց այնպես չէր, որ ազգային դիվիզիան մտավ շովինիզմի,
մեզ չսիրողներ շատ կային, չուզողներ ասեմ, չգիտեմ ոնց ասեմ, շատ կային, որ չէին ուզենա, որ մենք զենքը ձեռքներից մտնենք հակառակորդի մայրաքաղաքը, չէին ուզում, բայց մերոնք մտել են, դա կարևոր է, տեսեք, ես դրանից ինձ լավ եմ զգում, ակնարկ եմ անում Բաքվին ու Անկարային, մենք կգտնենք մեկին, որի հետ հայկական դիվիզիա կմտնի Անկարա, մենք սպասում ենք այդ օր Ռիչարդ առյուծասիրտը դեռ կգա, մեկն ու մեկը Բարբարոսը գալու է, մենք նրանց հետ կմտնենք այդ օրն է, հիմա ես կարծում եմ, որ մենք քանի որ չունենք այդ ժուչոք, այնտեղ մեկը չկա, որ ասի ես մի քիչ առաջ ներեա որոշել են սենց հատրերք, սուխարիկ չորացրեք, պատրաստվեք, որ Սիբիր եք գնում, կամ ընդհակառակը լավա լինելու, չունենք, ինֆորմացիա չունենք, դրա համար վերլուծություն, այ ասում ենք, որ քանի որ Ռուսաստանը բոլոր ծանր պատերազմներից հետո ազատականացել է, եթե ձեր օրակարգում կա, դու գիտեք, որ ազգերի ինքնորոշման իրավունքը որտեղից է պարտադրվել իմպերիական Ռուսաստանին, դեմոկրատական Ռուսաստանին և սովետական Ռուսաստանին, ազգերի ինքնորոշման իրավունքը, դա Լենինը չի հնարել, Ուկրաինայի սովետական սոցիալիստական հանրապետության քարտեզը Լենինը չի գծել, Լենինը ստացել է ժառանգություն, Վիլհելմ II կայզերը այդ չարագործ, նա 1916 թվականի նոյեմբերին մանիֆեստ է ստորագրել, ճանաչում եմ օկուպացված, գերմանական բանակը օկուպացրել էր Լեհաստանը և Ուկրաինան օկուպացված Լեհաստանում վերականգնում եմ լեհական թագավորությունը և օկուպացված Կիևում գերմանական բանակի կողմից վերականգնում եմ ուկրաինական պետությունը 16 թվականի աշնանը ուկրաինական պետությունը Կերենսկին ժամանակավոր դեմոկրատական կառավարությունը ժառանգություն ստացավ արդեն ուկրաինական պետություն իր զորքերով, դատարաններով, ազգային ժողովով և կառավարությունով ու Կերենսկին խնդրում էր ասում էր համաձայնվեք ավտոնոմիայի կարգավիճակով պատերազմը վերջանա կքննարկենք ուկրաինացիները չհամաձայնեցին ասացին չէ Ֆինլանդիան Կերենսկին խնդրում էր Մաներհեյմին հայտնի խնդրում էր ասում էր միացի բոլշևիկներին վրընդենք պայման ասում էր ճիշտ այնպես ինչպես Գերմանիան ճանաչել է Ֆինլանդիայի անկախությունը դուք ճանաչեք Պետերբուրգը մաքրենք տանք դեմոկրատական Ռուսաստանին այսինքն կայզերը Գերմանիայի 1916 թվականի նոյեմբեր ամսին հռչակել է Ուկրաինա Լեհաստան պետություն օկուպացված եւ Ֆինլանդիա մեր միասնիկյանն էլ Բելոռուսիա հռչակեց անկախ մեր Նախիջևան նադանու ընդեղից էր ուրեմն հաջորդը 1944 թվականի աշնանը այդ աշունը չի գալի էլի ռուսների վրա 1.5 միլիոն ռուս 1.5 նժդեհ չէր մենակ 1.5 միլիոն ռուս զենքը ձեռքին կռվում էր սովետական միության դեմ Ռուսաստանի դեմ չէ նրանք ասում էին մենք սովետի դեմ ենք կռվում մենք Ռուսաստանի դեմ վլասովականները ես նրանց հետ իմ խցիկում վլասովականներ են եղել եւ Յուրա Շուխևիչը այն որ դուք ասում եք մեկ ասում եք չէ իմ երիտասարդ տարիքում ես 30 տարեկան եմ եւ ինձ հետ այն տարիքի վլասովականներ կային նրանք ասում էին մենք ազգային փոքրամասնությունների պետականության կողմից էինք Գերմանիան խոստանում էր եւ կամ մանիֆեստը 1944 թվականի նոյեմբերի Ռուսաստանի ժողովուրդների ազատագրման կոմիտեի մանիֆեստը Վլասովի ղեկավարությամբ 30 քանի հոգի գեներալներ ստորագրել են ռուս գեներալներ Վերմախտում, գերմանական բանակում ծառայող
Մենք Նժդեհի մասին ենք միշտ խոսում, Բանդերայի մասին ենք խոսում, 1.5 միլիոն ռուս կռվում էր Ռուսաստանի դեմ, Սովետական միության դեմ, այն նրանք երկրորդ մանիֆեստը ստորագրեցին, Սովետական միության ժողովուրդների ազատության մանիֆեստը, այսինքն վլասովականները, դա հասկանալ է, չէ՞ որ դա Ռոզենբերգի ինստիտուտն էր, գերմանական իշխանությունը հայտարարեց, որ պատերազմի ավարտից հետո կամ հենց պատերազմի ժամանակ ճանաչում է սովետական հանրապետությունների անկախ պետություն ունենալու իրավունքը, ինքնորոշման իրավունքի շրջանակներում ելույթները, դրանք իմիջիայլոց գաղտնազերծված են, գաղտնի չեն։ Իմ դատավճիռը օրինակ գաղտնիք է պետական, դուք չեք կարող ստանալ, բայց Վլասովի ցուցմունքները կարող եք, Տոխաչևսկու ցուցմունքները կարող եք ստանալ, իմը չէ, Նավասարդյան Աշոտինը չէ, գաղտնիք է, դա չի կարելի, պետական գաղտնիք է։ 1944 թվականի նոյեմբերին Պրագայի մանիֆեստով ռուսական բանակը 1.5 միլիոնանոց, որ կռվում էր սովետական միության դեմ վերմախտի հետ միասին, ճանաչել է սովետական սոցիալիստական հանրապետությունների ինքնորոշման իրավունքը, ու հետո Ստալինը դրանից հետո չէր կարող լիկվիդացնել Հայաստանի Սովետական սոցիալիստական հանրապետությունը, Կիրիենկոն այսօր չի կարող լիկվիդացնել հայկական պետությունը, ես դրան եմ բերում, չի կարող, որովհետև մեր թիկունքում կանգնած է արևմուտքը թույլ չի տալիս, ֆրագմենտացիայի քաղաքականություն է վարում Ամերիկան արդեն 200 տարի, Եվրոպան արդեն 80 տարի, 80 տարի է ֆրագմենտացիայի, չկա ֆրանսիական իմպերիան, գոյություն չունի, չկա պորտուգալական իմպերիան, Նիկարագուան, չգիտեմ որտեղ են, նրանք չկան, չկա բրիտանական իմպերիան, Հնդկաստանն ու Պակիստանը միջուկային զենքով ուզում են պատերազմ սկսել, չկան, ֆրագմենտացիան դա մայր ճանապարհն է, չի կարող Կիրիենկոն Հայաստանը միացնել, Ռուսաստանեն Նիկոլ Փաշինյան ինչքան էլ գնա Մոսկվա, ինքը մենակ կարող է գնալ, մեզ չի կարող իր հետ տանել, ուրեմն աշխարհը գնում է այլ ճանապարհով, ֆրագմենտացիայի, ժողովուրդները պետք է ինքնուրույն վճիռներ կայացնելու իրավունք ունենան, այ դա է կարևորը, Կիրիենկոին ես կարծում եմ, որ լավ նշան է։ Շնորհակալ եմ գովազդ հայտարարենք եթերում, պարոն Արշակյան, շատ շնորհակալ եմ այս վերլուծության համար եւ ձեր մեկնաբանությունների գովազդի եթերում սիրելի հայրենակիցներ, ունեմ հեռախոսազանգեր, անպայման կընդունենք հեռախոսազանգերը, մնացեք մեզ հետ։ Այ կնիկ, Իլիկունը խաչիկը, վաչիկը, հրաչիկն ու քաջիկն են գալիս մեր տուն։ Աչքս լույս, մի $1000 ծախսի տակ ընկանք։ Չէ, 300։ Պա, էդ ինչ եմ բերելու որ։ 12 տեսակի ապթայզար, հավի ու տավարի անուշահամ քյաբաբ, հավի եւ խոզի ածուխի վրա պատրաստած խորոված։ Ինչ է պետք տունը, առանձնատունը կամ ամառանոցը հաճելի, հարմարավետ դարձնելու համար։ Ճիշտ ընտրած կահույք, օրիգինալ դեկորներ, հյուրերին ընդունելուց գեղեցիկ սպասք, գուցե նոր սփռոց։ 60-ից ավելի ճանաչված եվրոպական բրենդների ինքնատիպ, չկրկնվող եւ մատչելի ընտրանին Fortuna Home and Country House խանութ սրահում։ Նորավոճ սպասք եւ կահույք հորեկա բնագավառի համար, տեքստիլ, տնտեսական ապրանքներ, ամեն ինչ գեղեցիկ կյանքի համար։ Ընտրեք այն, ինչ վաղուց փնտրում էիք Fortuna Home and Country House-ում, ձեզ համար եւ որպես նվեր ձեր մտերիմների համար։ Jackpot հագուստի վաճառակենտրոնը վերաբացվել է Թահանգա քաղաքում։ Նոր տեսականի, նոր արժեքներով ու նոր զեղչերով։ Եվրոպական հագուստ եւ կոշկեղեն կանանց, տղամարդկանց եւ երեխաների համար։ Օծանելիք, ճամպրուկներ, պայուսակներ, գիշերանոցներ, գոտիներ եւ դրամապանակներ։ Մեծ ապրանքատեսականի, մեծ զեղչերով։ Համեցեք Jackpot Թահանգայում։ Հասցեն 7057 Foothill Boulevard։ Հեռախոս 818 813 2252։ Jackpot
Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ, Արարատ ռեստորան, հասցեն ամփոփող, սիրով սպասում ենք ձեզ։ Ավելի քան 11 տարի Աքսիոմետ վնասվածքաբանական վերականգնողական բժշկական կենտրոնում գործում են հենաշարժիչ համակարգի խնդիրների լուծման բոլոր ժամանակակից մեթոդները։ Հասցե Երևան, Տերյան փողոց 3 շենք, 42 տարածք, հեռախոս 010 522 882, 091 522 882։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Glendale West Pharmacy, ձեր ուղեկիցը տեղերի աշխարհում։ Ունեք հարցեր, զանգահարեք 818 548 5157 հեռախոսահամարով կամ այցելեք 1109S Glendale Avenue, Glendale CA 91 205 հասցեով։ Նոյան Տապանի վազող տողում հայտարարություններ տեղադրելու համար այցելեք Երևան Իսահակյան փողոց 28 երրորդ հարկ կամ զանգահարեք 055 50 90 50 +181 967 5677 կամ էլ կապվեք կոնտակտ Շնիկ NTM էլեկտրոնային հասցեով։ Տպագրեք ձեր գիրքը Նոյան Տապան տպագրատանը, ինչպես նաև թերթեր, ամսագրեր, բուկլետներ եւ այլն։ Հասցեն քաղաք Երևան, Իսահակյան 28 առաջին հարկ։ Հեռախոս Հայաստանից +374 55 50 90 52, ԱՄՆ-ից 818 967 5677։ Սիրելի հայրենակիցներ, հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք պարոն Ազատ Արշակյանի հետ, Գերագույն խորհրդի պատգամավոր։ Պարոն Արշակյան, կարճ մի փոքրիկ լուր ներկայացնեմ, որը այս մեր զրույցի կոնտեքստում է։ Երեկվանից Ադրբեջանի լրատվամիջոցները բարձրաստիճան իրենց պաշտոնյաների հայտարարություններն են տարածում, որ ահա փետրվարի 20-ին, տեսեք մի քանի ամիս առաջվա բան են հիշում, հենց այս շքերթից մի քանի օր առաջ, որ հենց Ռուսաստանն է եղել այդ կիբերհարձակումների հեղինակը եւ Ռուսաստանը, փաստորեն Ադրբեջանը մեղադրում է Ռուսաստանին եւ ասում է դա ցավալի է, հակասում է Ադրբեջանի եւ Ռուսաստանի միջև դաշնակցային համագործակցության մասին հռչակագրի դրույթներին, երկկողմ հարաբերությունների ոգուն, այսպեսի հարց Նես տպավորություն է, դե իհարկե կտեսնենք մայիսի 9-ին կգնա թե չէ Ալիևը, նես տպավորություն է, որ Ալիևը հող է նախապատրաստում, որ գուցե իր զորքը թողնի այդ կարմիր հրապարակով անցնել, բայց ինքը չգնա Պուտինի կողք կանգնի։ Ինչի մասին է վկայում այս Ադրբեջանի այդ փետրվարի 20-ին տեղի ունեցածի մասին այսօր հիշատակումը։ Այսինքն պարատ չի ընդունելու։ Դե հենց դա հետաքրքիր։ Ընդունողներ կան էլ իր դաշնակիցները այնտեղ են, ինքը կարող է հանձնվոնց հենց հապկա, SNG-ն, Եվրազիական միություն, Մաքսային միության պետությունները, համաթուրքական, համասլավոնական, նրանք Լուկաշենկոն բան կընդունել, կասի դու բանը պարլատ ընդունի, ես գնամ իրենց մոտ էլ է բալանսիրովկա, բալանսը, այս շաբաթը կամ ամիսը պրոթուրքական է, ինքը չի կարող պրոռուսական լինել, դրա համար նկատեցին, որ գրոհ է եղել Ադրբեջանի վրա, էլեկտրոնային գրոհ է եղել, պատկերացնում եք հիշեցին, ուրեմն այս ամիսը ուղղակի պրոթուրքական հայ իմիջիալոց զբաղված են այնտեղ Իսրայելի, ինչ-որ կոմբինացիաների մեջ զբաղված են, ինքը այսօր Ռուսաստանում չի, բայց հունիս ամսին հնարավոր է, որ գա Ռուսաստան, ուրեմն ես կարծում եմ, որ այդ բանաձևը հավասարակշռության կոմպլիմենտարի ոչ միայն Հայաստանին է պարտադրված, այլ նաև Ադրբեջանին, նրանք գոլեգաներ են այդ իմաստով, Ալիևը եւ Նիկոլ Փաշինյանը հավասարակշռության իմաստով գոլեգա են։ Ընդունենք հեռախոսազանգ։ Այո, բարև ձեզ, լսում ենք ձեզ։ Ալո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես ուզում եմ հարցնել, ինչ ժամանակին Լևոնի ժամանակով դեպուտատ էր։ Այն ժամանակ ավելի օնտեր էր Հայաստանը, գալի գնում ենք, տեսնում ենք էլի, բավական է լավ Նիկոլին փնով են։ Այն ժամանակ ես Էջմիածնից եմ, բաներ եմ տեսել, որ դրա համար եմ թողել դեպի 98 թվին ԱՄՆ։
Մամել Գրիգորյանի տղեն Հայաստանի գենշտաբի տղում դիկտատորիալ ակտով խփեց, շպրտեց անմար կրագի մոտ ծաղկանոցը, իջավ մի հատ խփեց աշկին, իրան տանքցեցին տանգվի չհաստը, սա Ֆիրդուս եկավ ընդ Սարոյանի հետ, սա խառնվել են իրար իջմիացնում։ Անտերանոց էր այդ ժամանակ Հայաստանում։ Հարցը ինչու՞մն է կայանում։ Դուք ուզում եք ասեք հիմա Հայաստանի ներողություն, դուք ուզում եք ասեք հիմա Հայաստանում ավելի լավ են վիճակը եւ դա էր ձեր համեմատության իմաստը։ Հարց տվեք։ Դեպուտատ էր այդ ասում գենշտաբի։ Հա, ինչու էր այդ ժամանակ։ Շնորհակալություն, բարձր մի կրկնեք։ Եղավ, մի կրկնեք հարցը։ Շնորհակալություն։ Դուք եղել եք Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ, այն ժամանակներն է հիշում հեռուստադիտողը, ինչը իրեն հուզել է եւ նա լքել է Հայաստանը եւ մեկնել է Միացյալ Նահանգներ եւ ասում է հիմա շատ ավելի լավ են վիճակը։ Կարևորը որ ինքը մենակ չի լքել։ Հենց հիմա ազգային ժողովի պատգամավոր Հայկ Սարգսյանը թվեր է, օրենքի նախագիծ ունի, որ ինքից ներկայացրել թվեր։ Նիկոլ Փաշինյանի օրոք 8900 զինակոչիկ Հայաստանից ճողոպրել է, որպեսզի հայկական բանակ չգնա։ Երևի իր հարևանների հետ, ինքը թող դուրս գա նայ։ Զինակոչիկներ, որ պետք է հայկական բանակում ծառայեն, իր հարևաններն են այնտեղ, որովհետև այսօր հայկական բանակը գրավիչ չի, մարդիկ չեն ուզում հայկական բանակում ծառայել։ Հեղափոխության Նիկոլ Փաշինյան, Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ դեպուտատ էր։ Ստալինի ժամանակ էլ ծնվել եմ։ Եթե տենց է ձեր տրամաբանությունը։ Պարզապես դուք ուզում եք ասեք, որ այժմ եւս կան բազմաթիվ խնդիրներ։ Ես ասում եմ, եթե պաշտպանության նախարարը նախկին քրեական հանցագործ է, նախկին դատապարտվել է, տեղակալները պրոֆեսիոնալ չեն, ատեստատ, տեղեկանք Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորի պաշտոնական թվերը 8900 թե 700 հոգի Նիկոլ Փաշինյանի կազմակերպած զինված ուժերից ճողոպրել են, գնացել են իր, որտեղ որ ինքն է, այնտեղ են ապրում, ապահով տեղ են ապրում։ Այդպիսի նրբություններ կա, իմ վրա մի հարցակվեք, կամ ճիշտ դիտողություններ արեք, Լևոն Տեր-Պետրոսյանի օրոք։ Այո, լսում ենք ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ Տիկին Արաքելյան, բարև ձեզ պարոն Արշակյան, բարև ձեզ տեսնելու նույնտապանի եթերում, զանգում եմ ձեզ հեռավոր Գլենդելից, մի փոքր ուղում նախ, մենք շատերս ոչ թե լքել ենք, այլ հեռացել ենք Հայաստանից, միգուցե նաև փրկվել ենք Հայաստանից, լքում են։ Դե բա մեզ եք դուք լքել, դուք մեզ եք լքել, Հայաստանը չէ, նրանց եք լքել, ովքեր որ մնում են, պահպանում են երկիրը, ովքեր որ իրենց վրա են ընդունում հարվածը, դուք Հայաստանը չեք լցել, ես Շարլ Ազնավուրին դիզերտիր չեմ համարում, Քրքին չեմ համարում, Կիմ Քարդաշյանին չեմ, ձեզ էլ չեմ համարում դասալիկ, բայց երբ որ դուք մեզ քննադատում եք վատ ծառայության համար, մեզանից լավ ծառայեք այստեղ, կամ այնտեղ, Կիմ Քարդաշյանի նման։ Մենք ձեզ խորհուրդ ենք տալիս, թե ինչպես Հայաստանը նորմալ դարձնել։ Դուք արեք դա, մեզ խորհուրդ մի տվեք, արեք ճիշտ այնպես, ինչպես դուք ուզում եք, դուք արեք, ես գիտեմ դուք ինձ համակրում եք, դուք ինձ համակրում եք, ես գիտեմ։ Արշակյան, լսենք հեռուստադիտողի հարցը։ Խորհուրդ դե բան են, խրատում են, հերվից խրատելը շատ լավ է, ես էլ ձեզ եմ խրատում, եկեք այստեղ ինձանից լավ արեք, այստեղ ինձանից լավ արեք։ Եկեք այստեղ ինձանից լավ արեք։ Ձեր հարցը սիրելի հեռուստադիտող։ Իմ հարցը դրա հետ կապված չէր, պարզապես լսեցի, մենք չենք գալու Հայաստան, որտեղ մենք ապահովում ենք մեր ընտանիքները այստեղ։ Բայց նորից եմ կրկնում, Հայաստանը նորմալ դարձնելը դա ձեր խնդիրն է, մենք կարող ենք ընդհանրապես խորհուրդ տալ։ Բայց ես բանավեճի համար չեմ զանգարել, ես զանգել եմ հարցի համար։ Հարցս պարադոքսի հետ է կապված Հայաստանում։ Իդեպ ասեմ, որ հենց երեկ Թրամփը հայտարարեց, որ նա նշելու է մայիսի 8-ը։
միանալու է Եվրոպային։ Ողջ Եվրոպան նշում է մայիսի 8-ը, իսկ մեր վարչապետը ձեր վարչապետը միայնակ գնում է Մոսկվա։ Իդեպ Ալիևն էլ հավանաբար չի գնալու, որտեղ Նաթանյանն այդ ժամանակ լինելու է Բաքվում։ Պարադոքսը հետևյալն է, պարոն Աշակյան, 60%-ը դուք նշեցիք 60%-ը հայ ժողովրդի կողմ է Եվրոմիության։ Երբ Փաշինյանը որոշեց հրաժարվել եվրոդիտորդներից, ես սպասում էի, որ ժողովուրդը ենթադրենք կնդրզի դուրս կգա փողոց, քանի որ դուք գիտեք, որ եվրոդիտորդներն են արևմուտքն է պահում ապահովությունը Հայաստանի։ Դա չեղավ։ Հիմա նա գնում է Մոսկվա։ Ձեր կարծիքով ո՞րն է պատճառը, որ ժողովուրդը չի տեսնում արդյոք որ արևմուտքն իրեն ապահովում անվտանգությունը, չի ընդվզում, արդյոք դրա մեղավորը ԶԼՄ-ներն են, այդ թվում թողների Տիկին Ալեքելյանը, միգուցե նաև Նոյան Տապանը, միգուցե ապատակապություն, որն է ժողովրդի պասիվությունը այն դեպքում, երբ արևմուտքն է անվտանգությունը ձեր երկրի ապահովում։ Խնդրեմ։ Շնորհակալ եմ հարցի համար։ Իրականում ժողովուրդը շատ իր գինը գիտի, իր արժեքը գիտի ու 10 տարին, 20 տարին մեկ է հանդես գալիս, խիստ անհրաժեշտության դեպքում, դրա համար գոյություն ունեն առաջամարտիկներ, այսինքն ժողովրդի կարծիքը հայտնող անհատներ կան, հասարակական կազմակերպություններ, քաղաքական կազմակերպություններ, ուրեմն նրանք այդ կարծիքը հայտնում են, բայց հանրաքվեի, պատերազմի, արհավիրքների ժամանակ նոր ժողովուրդը փողոց է դուրս գալիս կամ աշխատանքի է գնում, աշխատանքը նույնպես համազգային գործ է։ Այսինքն ժողովուրդն ունես մի արեք, էլի որ ժողովուրդը ձեր ասացի մեջ ես տեսնում եմ որպես բան քննադատող, որ ժողովուրդը դե արժանի է էլի իր իշխանությանը, ժողովուրդը խի է պասիվ, ինչով է պասիվ ժողովուրդը, բայց 50,000 տղային ով է ուղարկել սահմանը, որ պահի, ժողովուրդը ուղարկել է, սահմանը պահում են, դուրս գան փողոց ինչ անեն, քանդեն երկիրը, հենա դուրս եկողներ կան, դրսում կան, փողոցում կան մարդիկ, ինչ անի ժողովուրդը, որ մի արհավիրքի դեմ պայքարի, աշխատում են ժողովուրդը իմաստուն է, հենց որ պետք է օրինակ Ղարաբաղյան շարժումը այսօր որ պիտակավորվում է, դա ազգային ազատագրական շարժում էր, պետք եղավ, հարմար պայմաններ ստեղծվեցին, ժողովուրդը դուրս եկավ, ժողովուրդը միջավայր է ուզում, ասպարեզ է ուզում հանդես գալու համար, դա հանրաքվեն է, դրանք ընտրություններն են, մերժելն է, բա դուրս եկավ 18 թվականին ժողովուրդը փողոց, բայց ինչ արեցին, ժողովուրդը չի կարող մանևրել, ժողովուրդը ուղղակի ծանր զանգված է, որ իր ներկայացուցիչներին ուղարկում է, գնացեք եռաբլուր, դուք երևի թոշակառու եք, հնարավորություն ունեք, տեսեք ժողովուրդը իր ներկայացուցիչներին ուղարկել է, եռաբլուրում են նրանք, կտեսնեք, որ արժանավոր ժողովուրդ է, պասիվ չի, շատ էլ ակտիվ է, սահմանի վրա կանգնած է ժողովուրդը և դասգահի մոտ, ինչպես կասեին ժամանակին։ Շնորհակալ եմ պարոն Աշակյան, մի քիչ խնայեք ձեր նյարդերը, ես միշտ շատ զգուշ եմ լինում, հաշվի առնելով։ Բժշկի տեղեկանք ունեմ, ես այսօր կարող եմ զայրանալ։ Ես միշտ հարցնում եմ, ինչպես եք, նոր հրավիրում եմ ձեզ, որովհետև պետք է հարգել ձեր զգացմունքները ևս։ Այո, լսում ենք ձեզ, բարև ձեզ։ Այո, լսում ենք ձեզ, բարև ձեզ։ Այո, լսում ենք ձեզ, ալո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ուրեմն հարցը այսպեսին է, ճիշտ ասած նախորդ զանգողը մի հատ վատ արտահայտություն արեց, ասեց ձեր երկիրը, այսինքն այդ մարդը Հայաստանը իր երկիր չի համարում։ Այո։ Եվ նման մարդկանց պետք չի երկար բարակ բացատրել եւ այլն։ Շնորհակալություն։ Ինչ մարդ է։ Շնորհակալ Հիմա եմ։ հարցը ուրիշ բան է։ Տեսեք, մի անգամ Փաշինյանը ինչքան բանում կար, ես լսել եմ, պատերազմից հետո մի հատ հայտարարություն արել, որ ասել է, որ եթե ես իմանայի, որ մեր ժողովուրդը այսպես կընդունի, ես միանգամից Ղարաբաղի հարցը կլուծեի։ Չնայած ես չգիտեմ ինչքան է դա ճիշտ սուտ, բայց
դրա մեջ հավանաբար ինչ-որ ճշմարտություն կա։ Եվ հարցը այնպես է, որ ոչ թե ժողովուրդը չի կարողանում, այլ ժողովրդին չեն կազմակերպում։ Հասկանում եք։ Այդ տարերային բաները, միտինգները ոչ մի բանի չեն բերում, ընդհակառակը ժողովրդին հիասթափեցնում են ավելի։ Շնորհակալություն։ Լուրջ կազմակերպվի Շնորհակալություն։ Ժամանակը սահմանափակ է։ Շնորհակալություն։ Ես համաձայն եմ, այո, պետք է կազմակերպել, բայց կազմակերպելու համար գործիքներ են պետք։ Այ հիմա Նիկոլ Փաշինյանը իր բարեփոխումների ծրագրով իր հայտարարությունները խոստացել էր կազմակերպել։ Այ մենք դրա համար ենք աջակցել Նիկոլ Փաշինյանին եւ ժողովուրդը մերժել է նախորդին, որտեղ Նիկոլ Փաշինյանը խոստանում էր թույլ տալ հնարավորություններ ստեղծել, որպեսզի ժողովուրդը կազմակերպի եւ ինքնակազմակերպվի։ Այսինքն քաղաքական բարեփոխումներ, սահմանադրությունը փոխի, սահմանադրական դատարանը լուծարի, ոստիկանությունում բարեփոխումներ անի, արդարադատության համակարգում բարեփոխումներ, կառավարման համակարգում բարեփոխումներ, այսինքն գործիքները, քաղաքական գործիքները պետք է բարեփոխվեն։ Ժողովուրդը այդպես է, քաղաքական իր գործիչներով է ինքնակազմակերպվում։ Այ հիմա իմ քննադատության պատճառը իմ մերժելու, ես այսօր մերժում եմ Նիկոլ Փաշինյանին, որովհետև չկատարեց իր խոստումները, մեր սպասելիքները չկատարեց, ձախողվել է, չի կատարում, կառավարման անարդյունավետ համակարգ է ինքը խրախուսում, ինքը կառավարման շատ վատ համակարգ է ձևավորում, նույնիսկ սահմանադրությունը չի փոխել, այսինքն մենք, այո, ես հետ համաձայն եմ, Հայաստանը պետք է արդյունավետ կառավարման համակարգ ունենա, արդյունավետ կառավարումը նշանակում է յուրաքանչյուրը պետք է զբաղվի իր գործով, ամեն մարդ իր գործով պետք է զբաղվի, լրագրողը պետք է լրագրողությամբ զբաղվի, հանքափորը հանքերփորի, գիտնականը գիտությամբ զբաղվի, երաժիշտը երաժշտությունով, մանկավարժը իր գործով, մեր մոտ այդպես չի, դուրս պրծուկների իշխանություն է, դրա համար էլ մեր մոտ այսօր լավ չեն, որ ասում է, ես Ղարաբաղի հարցը կլուծեի, այդպիսի լուծումը Միասնիկյանը լուծել է, Խանջյանը լուծել է, այդ լուծումը, որը որ Նիկոլ Փաշինյանը լուծեց, Լենինը, Ստալինը, Աթաթուրքը, դրանք բոլորը այսպես լուծել էին, մեր նախորդ սերունդը, կամ ձեր սերունդը, ես չգիտեմ, իմ սերունդը, Ղարաբաղի հարցին այլ լուծում տվեց, Ղարաբաղը մերն է, գնաց միացրեց, գնացինք զենքը ձեռքներից ազատագրեցինք Ղարաբաղը, դա էլ էր լուծում, 30 տարի Ղարաբաղի հարցը լուծված էր հայ ժողովրդի օգտին, հիմա Նիկոլ Փաշինյանը և իր գործընկերները, Լենինը, Աթաթուրքը, Ստալինը, Խրուշչովը, Բրեժնևը, Կիրիենկոն, Չեռնենկոն, Գորբաչովը այլ լուծում էին տվել, որի տակ ստորագրեց Նիկոլ Փաշինյանը։ Ստիպված եմ ընդհատել արդեն, որովհետև եթերաժամը ավարտվեց, շնորհակալ եմ պարոն Արշակյան, ներող եղեք վերջին հատվածը մի քիչ ավելի նյարդայիններ, համենայն դեպս շատ շնորհակալ եմ, որովհետև նախաբանում էլ ասացի, ժամանակահատվածն է այդպիսին և արագ կողմնորոշվել և արագ գործել է պետք, ճիշտ գնահատել և ճիշտ կողմնորոշվել։ Գերագույն խորհրդի պատգամավոր Ազատ Արշակյանն էր մեր զրուցակիցը, սիրելի հայրենակիցներ, զրուցվարում էի ես, Գայանե Առաքելյանս, բարին ընձեզ։